Պարմենյան, ոչ թե կապված նաև մի քարծ վերջին շրջանում սրբազանների շարժման հետ կապված մենք տեսանք ներկայացուցիչ ձեր կուսակցության մասնակցում էր ձեր այսպես ասած աջակցությունն եք հայտնում հիմա իմպիչմենտի գործընթացի հետ կապված ինչ եք մտածում եւ արդյոք վարչապետի թեկնածուն դիտարկում եք այն սրբազանի Ես չեմ կարծում որ սա տեղն է որ դրա մասին խոսենք շատ կարճ ուղակի կասեի որ մենք մեր մտածումները արտահայտել ենք դրա վերաբերյալ շարժման, հա, առաջնորդության եւ նաեւ որոշակի մեր որոշակի մտահոգությունները եւ պայմանները նաեւ թե ինչ պայմաններում է հնարավոր ամբողջական որևէ մտածման աջակցություն այդ ամենը ներկայացված է բայց երևի թե մեկ այլ առիթով կխոսենք որովհետեւ այստեղ հարմար վայր չեմ համարում մենք ասել ենք որ սրբազանը պետք է հստակ երաշխիքներ տա որ իր շարժման միջոցով չի կարող որևէ փորձ լինել նախկին ռեժիմների վերադարձի եւ նա ոչ թե պետք է դա ուղղակի հստակ արձանագրի, այլ դա պետք է ցույց տա։ Միջազգային չափանիշ կա, չէ՞, որ ասում է, դատավորը պետք է լինի անկախ, նաեւ պետք է երևա անկախ։ Նույն բանը ես ասել եմ Սրբազանին, մնացած մասով կարծում եմ այստեղ դեր ինչի, այսինքն եթե մեր խորհուրդները, մեր մտածումները հաշվի առնեն, շարժումը կունենա ավելի մեծ աջակցություն ժողովրդական։ Եթե ոչ, ապա կապրենք կտեսնենք։